Անձնական օրինակով կասեք, օրինակ, ինչ դժվարություն ունի, քաղաքացին չի կարողանում բանկ գնալ, թե բանկ գնա վերջացնի, դրանից հետո է ձեր անելիքը։ Եթե քաղաքացին ի սկզբանե չի կարողանում բանկ այցելել, բանկային հաշվի քարտի թողարկումը, պայմանագրի կնքումը իրականացվելու է տանը, սուրհանդակային ծառայության միջոցով։ Սուրհանդակը կկապնվի այն հեռախոսահամարով, որը որ տրամադրելու է միասնական սոցիալական ծառայությունը, փորձելու է բանկի քարտի պայմանագրի եւ քարտի առաքումը իրականացնել տուն։ Եթե փորձը ձախողվի եւ հնարավոր չլինի բանկային քարտի թողարկման համար անհրաժեշտ փաստաթղթերը ստորագրել, այդ փուլում արդեն միասնական սոցիալական ծառայության աշխատակցի հետ միասին կայցելեն տուն ու կկազմակերպեն ամբողջ գործընթացը համատեղ, արդեն համատեղ ջանքերով այսպես։ Սուրհանդակային ծառայությունը բանկի ծառայությունն է։ Չէ, բանկի ծառայությունն է, բանկն է ընտրելու սուրհանդակային ծառայությունը, որի հետ որ կփորձի համագործակցել, որի հետ որ կուզենա համագործակցել։ Ընտրության մեջ քաղաքացիները օրինակ հարց էին բարձրացնում, որ կոնկրետ իրենց բնակավայրում այն բանկերը, որոնք ունեն փոքր մասնաճյուղեր կամ մեկ բանկ գոյություն ունի, այդ հեռավոր մարզային կամ համայնքային բանկերում զանգահարում են եւ ասում են, այս պահին դեռ սուրհանդակային ծառայություն չունենք։ Այս պահին չկա այդ սուրհանդակային ծառայությունը, քանի որ մենք բանկերի հետ ներկա պահին բանակցությունների մեջ ենք ու վերջնական հաստատված այն բանկերի ցանկը, որոնք որ պատրաստ են իրականացնել սուրհանդակային ծառայություններ, այս կարճ ժամկետում 1-2 օրվա ընթացքում վերջնական պարզ կլինի ու այն բանկերը, որոնք որ կուզենան եւ կմասնակցեն այս գործընթացին, նրանք իհարկե կիրականացնեն սուրհանդակային ծառայության միջոցով քարտերի առաքումները տուն։ Իսկ եթե լինի Կներեք, ի դեպ լրացնեմ, հա, իմ գործընկերուհու պատասխանը մի րոպե, իսկ մասով Եթե կլինեն բանկեր, քաղաքացիները արդեն ընտրած կլինեն բանկեր, որոնք որ այս գործընթացում մեզ հետ չեն համագործակցում, բայց այնուամենայնիվ հունվար, փետրվար ամիսներին այն բանկերը, որոնք որ գործընթացին չեն մասնակցում, միևնույն է գործընկերային հարաբերությունների միջոցով այնուամենայնիվ քաղաքացիներին քարտերը ամեն ինչ կանենք, միասնական սոցիալական ծառայությունը հաստատ օժանդակելու է այդ հարցում, որպեսզի նրանք իրենց քարտերը ստանան։